Շիրակ այի խաղից դեռ ժամեր առաջ էին ֆուտբոլասերները շտապում Գյումրու քաղաքային մարզադաշտ։ Լարվածությունը նկատի ունենալով ոստիկանությունը մեծածավալ ուժեր էր կենտրոնացրել տարածքում։ Գյումրիի ժամանել նաև Հայաստանի Հանրապետության փոխոստիկանապետ Սամվել Հովանիսյանը։ Միջադեպերից այդուհանդերձ խուսափել չեղավ։ Մարզադաշտի մուտքի մոտ երկրպագուներն իրար չէին զիջում, ոստիկաններն էլ մի դռնից մյուսն էին ուղարկում։ Խաղին ներկա գտնվելու ցանկությունը մեծ էր, հնարավորությունը սահմանափակ։ Եվրոպայի լիգայի որակավորման երկրորդ փուլի պատասխան խաղի մեկնարկին լարվածությունը նկատելի էր։ Խաղի սկզբից Շիրակի ֆուտբոլիստներն ունեին տարածքային առավելություն, սակայն առաջին գնդակը հայտնվեց հենց մեր թիմի դարպասում։ Գևորգ Հովանիսյանը փոխանցումից հետո սայթաքեց Հենոկ Կոյտոմը 14-րդ րոպեին, բացեց հաշիվը։ Շիրակի ֆուտբոլիստները թեև վտանգավոր պահեր ստեղծեցին, սակայն գոլերի իրացման Ռեալ 4 հնարավորություն բաց թողեցին։ Մրցակցի կողմից մեր դարպասի երկրորդ գրավումը շատ չուշացավ, 20-րդ րոպեին գոլի հեղինակ դարձավ Ստեֆան Իշիզակին։ Ես տվում եմ, որ մեր տղաները կարողանան գոնել մեկ գոլ խփել Ագարաթորթին։ Իրեք հիմնական խախսող չկա, կարմիր քարտ էին ստացել։ Ես Շիրակը արդեն թուլցել է։ Եղած հնարավորությունները չի օգտագործել։ Այդ կենտրոնը զիջել են փաստորեն հյուրերին։ Դրա համար ես երկու առաջի երկու գնդակները, որ խփեցին հյուրերը, դա պետք է ասեմ դարպասապայի և պաշտպանների անհամաձայնության, իսկ երկրորդ գնդակը նաև դարպասապայի անպատիճան պատճառով։ Փաստորած գնդակները ավելի հոգեբանորեն ազդեցին մեր խաղացողների վրա և դրա համար չկարողացան ճիշտ կառուցել։ Իմ կարծիքով գոլ կխփեն, բայց հետագայում ցանկանում եմ, որ այս երրորդ փուլը հասնենք և մեր համար այդ խմբային փուլը երազանք չդառնա և կարողանանք խաղալ այլ գրանդ թիմերի հետ։ 2 կողմի տրիբունաներում էլ երկրպագուների ակտիվությունը չպակասեց ամբողջ խաղի ընթացքում, սակայն ոստիկաններն այդուհանդերձ արգելում էին շվեդներին նկարահանել։ Երկրորդ խաղակեսում երկու թիմերի դարպասներից և ոչ մեկում գնդակ չհայտնվեց։ Շիրակը պարտվեց 0-2, իսկ երկու խաղի արդյունքում ընդհանուր 0-4 հաշվով, դուրս մնալով Եվրոպայի լիգայի ընթացիկ խաղարկության հետագա պայքարից։ Ցանկանանք համբերություն մեր ֆուտբոլասերներին, մեր ֆուտբոլիստներին, ցանկանանք, որպեսզի կարողանան ապագայում ավելի լավ խաղ ցուցադրել։ Number 36 and number 9 they Շիրակի համար 36 և համար 9 շատ մեծ անհանգստություն են պատճառել մեր թիմին առաջի խաղակեսի ընթացքում, ուժը բավական բարդ և շատ դժվար է Շիրակի դեմ խաղալ ընթացքում։ Դերսում 2-0 պարտվել էինք, ու ներսում ոչ միայն պետք է մտածեինք հարձակման մասին, այլ նաև պետք է կարողանայինք ամբողջ խաղի ընթացքում անառիկ պահենք դարպասը, քանի որ գիտակցում էինք, որ Ագարագորտի 1 գոլի դեպքում արդեն մեր դրությունը ավելի կպարտանար ու 4 գնդակ պետք կլիներ, որպեսզի կարողանայինք անցնել հաջորդ փուլ։ Ըստ Վարդան Բիչախչյանի, Եվրոպայի լիգայի ուղեգիր նվաճելու համար անցկացվող խաղում կրած պարտությունից չէ, որ պետք է հետևություններ անել։ Հիասթափությունը մեծ է, սակայն խաղի սցենարն ի սկզբանե է պարզ էր Շիրակի գլխավոր մարզչի համար։ Լարվածությունը խանգարեց ամենափորձառու խաղացողներից մեկն անգամ սխալվեց ու հակառակորդին գոլի հեղինակ դառնալու հնարավորությունը ընձեռեց։ Մարզիչը Շիրակի առաջիկա անելիքների վերաբերյալ փակագծերը շատ չի բացում, սակայն չի բացառում, որ ակումբից հեռացողներ կլինեն։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։